հենց բեղավոր բարձրահասակ մարդը իրամ հեյդարի որդի Ալիևը ձեզ ինչ ասես ասում է, եվ ձեր միջոցով դժբախտաբար մեզ է ասում, ես տղերքին է ասում, համբերեք։ Ուրեմն բոլորիս է ասում, գոնե ասում է մի հատ ծպտուն անեք, դա գոնե շնչեք, թռշտացեք, գոնե իմանանք ողջեք, մի բան իմանանք ձեր մասին, անջախ դրեն էք պապս կասել, մեզ ինչ ասես ասում է, չիկնեն ինչ կպտեք, վանտասմիկ գաղապարներ եք հայտնում, Եղեկը չեք պեսեք, հետո ազգուշանցնեմ մեր զամանիքի կազմակերպծում կա աշնատով, իկը, եվ ահանի բանկա ձեր մասին, որոնց կոնպրոմատները ձեր վախոտի մոտ են, իմացեք, դուք եք ասել դա, ես չեմ ասել, ուրեմն, Հետ կողմը լսում է ասենիքներս, մի հատ ձերքերը բարձասեք տեսնեմ ուր է լսվում ինչեր, էին հետևը լսում է, չէ ասում եմ, բայն չէ չէք ձայնանում, հանել է, մի ինչ անում ես, բա ասեք, մի կիչ առաջանամ, լավ, լսում է իմա, է վերջը ավտոբուսի մոտ, հանրակարգի մոտ լսում է, լավ, լավ, լսում եք հետո տեսանյութերով կդիտեք, ոչ ինչ, դամել հեռախոսները միացրի կողի եթե միոր տեսում, ուրեմն, ինչու եք շարժում, մարդիկ, կանն եք ձեր մնացած տեղերը խնդում են։ Ուրեմն, հայեր, քրիստոնյաներ, հանդարտ մնացեք մի բա։ Ինչ էի ասում, միտքս հետևյալն է, որ մեզ ամենավերջին խոսքերով ծաղրում են մեր թշնամիները, այո թշնամիները, հենց այդպես էլ ասում են։ Որ չկա, որ ադրբեջանական, թուրքական, քարոշչամեքենան, իշխանական, մեզ չանձադառնան ամենածանր խոսքերով, և վերստին եմ ասում, նույնությամբ ինչ-որ Հայաստանում է տեղ ունենում, չկա որ, այսօր են, երեկ է, ինչ ասես ասում են, վախենալու են, որ իրեն վրացով ստեղից կարող են վախկոտը ավեցի, վախենում են, որ վախկոտը դուրս մնում, համբերեք, կարգապահությունը լավ բան է, մենք սովոր չենք կարգապահություն, բայց պետք է սովորենք, ես երկիրը անկարգապահ վիճակով այս ենց անպատասխանատուր, իրենց լեզվով ասեմ, լավ, այդ բարը չեմ ուզում գործացել, բեզաչոտնիկ մարկանցով է պայմանավորված, այս ես մեղա, որ էլ բարը գործացիցի, բայց իրենք դա են հասկանում ուղանքին։ Հիմա, էտ մարդիկ, ուրեմն ծաղրում են մեզ, ծաղրում են հենց ես նույն ոստիկանների մեր տղերքին, են կողմը կանգնած, տեսեք ինչ կան բերեցին, ասեցին, բրտե չեմ ինչ լավ խուլիգանական բանդակը, են դեղ ներքև ասում են իմա է չեմ զանդրանակրկները, թող իմանալ, ասում են գիշերվա իրենց էտ ամպորդները, որ անում են սղերքեր, ովքեր մի քիչ մեղմ են եղել, կամ չեն ուզեցել որը բան, ուղակի քաշել են, կամ ինչ որ ձևով մասնակցել են, խիստ նկատողության են արժանանում, ասում են
բռունցքով, իրենց լեզվով ասած բոքսով, կտա գլխների կամերաների առջև, որ իմանան, այն մյուսները վախենան։ Հայ ձունգա ձեր գլխին, ձեզ մի ծովա վախենում, ինչ վախենալ, մենք ինչ ենք տեսել կյանքում, ինչ առավիրք ենք տեսել, ամեն ինչ ենք տեսել, վա ձեզ այն սկի վախենա կամ բրոցների, դուք մենակ մտացեք, միայն մտացեք, ասում եմ, տղաներին եմ ասում, դուք միայն մտացեք տղերք, որ ձեր պատիվը գողացել են, այ դրա մասին մտացեք, որ ձեր ընկերներին սպանող թշնամի, այսօր նաև ձեզը ծաղրում, այս սրիկաների միջոցով, կներեք ես բառը ասելու, բայց էլի պտի ասեմ, ես սովոր չեմ ես ինչ են ասում, բառամթերքը գործածելու, սովոր չեմ, անկեղ սովոր չեմ, բայց քանի որ հասցրել եք այդ աստիճանին, դուք չէ, այն մի բանդակա դա, և նաև ես վախկոտը, իր վախեցած չտղամարդ շրջապատով, կար որ հասցրել այդ ու այդ լեզուն են մինակ հասկանում, ու այդ լեզուն են միայն հասկանում, դրա համար էլ մեկ ու մեջ ասում են, որ են բարդ ստորադասական նախադասություններն ու գեր հայերեն խոսակցությունը ուզմի քիչ հասկանալի լինի իրանց, մի գուցե գնում են հետո բառարան բան են նայում, փորձում են կրթվել, հասկանալ այդ ինչ ասեց ես, որ այդ պահին կոդավորում թված իրենց, ուրեմն 30-40 հոգով մարդ ծեցողը, այդ ոչ ոստիկանը, ոչ էլ մարդը բառից բուն իմաստով, այդ ամեն ասացի սարանքում է դուշ են անում, հիմա, ոչինչ, այդ էլ է լավ, այդ էլ շվեցարական տեխնոլոգիանը, ուրեմն թող իմանան, ուրեմն բոլոր առումներով եմ ասում, նվաստացած, ստորացրած, և նրանք ովքեր ժպտում, խնդում և այլն ինչ են ամ, մտացում դե այսօր է լավ էր փողը, մի քիչ կգա պարգևա վճարը, արյունով եք էդ հացը ուտում, իմացեք, ովքեր որ կակ, մարկանց քրտինքն եք գողանում, դուք էլ մասնակից եք լինում էդ քրտինքը գողանալ, մարկանց պատիվը գողացված լինելով, ուրախությունը գողացված լինելով, նաև քրտինքն եք գողանում, արյունն եք գողանում, այդ բանդայի խուլիգանական ներկայացուցիչն է, ձեզ եմ ասում, 30-40 հոգի արձակվեք մեկ մարդու վրա, ամենայն հայոց կաթողիկոսին, որ ոչ մի բան չունի է, ոչ մի վտանգ, խաղաղ, նույնիսկ մի թթուխոս չի ասել, ես ամենով անդերց, դո դուք դիմաց դուրս եք գալիս փակում եք, են ինչ է, որ փող ոստիկանապետ է, որ ազի շարժվում է մի տերիս միստը, հելը մի հատ էդ մարդուն ասեք, փող ոստիկանապետ Կարեն Հակոբյան, շատ պարզում ասում, 2 կիլոմետր վազի, տեսնեմ կկարողանա, շունչը կտչին, կկարողանա, են մյուսն էլ հետը, են որ ասում են լակոտություն, են որ հայելին մոռացել է տունը, բայց ամեն գիշեր գնալուց նայում ասում է չէ, ոնց որ այդքան էլ սխալ չեմ ասել, ուրեմն այս տարբերակով եմ ասում, դուք վախկոտի կողքը կանգնած, ստախոսի կողքը կանգնած մարդիկ եք, ով ձեզ լերի ոտից գլուխ ուզմը պճացնել, դեր չի ասցրել ամբողջական, բայց եթե լինի այդպես կանի, ուրեմն մենք այստեղ կանգնած ենք, ուղակի ուրեմ որպեսի, դուր տեսնեմ էլ է, այդ ով է գրել, կանչը, Telegram-ը ալիքը, չէ լավ հիմա, ստուգված ախվի չի, ամեն, մենք չենք կարող տրվել ամեն ասացի, եթե հիմ կա, պաստ կա, խնդրեմ, եթե չէ, պետ չկա, ուրեմն, ուրեմն, այդ չգիտեմ, բայց գիտեմ, որ խմբեր էին կազմել, 2 խումբ, մեկը կազմել էին, Աշոտ Մկրտումյանի գլխավորությամբ, լրագրողն է, սա լավ արձանագրեք դուք, Աշոտ Մկրտումյանի գլխավորությամբ, երկրորդ, չէ, ինչ կապում մի դա, սա հագին կամերայի մեջ հայտնված մարդ են, բայց հետո պտի կամեր գնամ մարդուն այցելությամբ, ուրեմն, ասեմ, որ
Աշոտ Մկրտումյանի գլխավորությամբ խումբներ կազմած մարտական ընդ որում ձեզնից անցել են արդեն տղեր, դիմացեք։ Երկրորդ խումբն էլ Բորիա Մկրտչյանի գլխավորությամբ, բայց այն երկրորդ խումբը ոնց որ դեռ չի կազմվել։ Կարծեմ այդ 15 հոգեոս խումբն էլ է քանդվել իմ հայտարարությունից հետո, որքան գիտեմ, բայց կստուգեմ, խնդիր չկա։ Ուրեմն խմբեր են կազմել մարտական տրամադրություններով, բոլոր հանցագործ, հիշեք, հիմա դեռ չեմ ասում, որ վարչության ներքով, այդ էլ կասեմ մի օր, հանցագործ խմբեր, ոստիկանական շարքերից, երևի այն խուլիգանական խմբերից կազմված, կամ էլ դրսից։ Ուրեմն, ինչ է լինում, լավ, ուրեմն, ինչ է ասում, ոստիկանական խմբեր են կազմել, ոստիկանական չէ, ներեղություն, խուլիգանական, մարտական, որ երբ, հանկարծ, ինչ-որ ձևով, ինչ-որ բան, իրանց մտքով, այնպես չգնան, հանեն դրանց փողոց, 15 օկեանոց խմբեր, արդեն մեկը ասեցի, կազմել էին, ոնց որ դեռ ձախողելը, այդ առաջինի գլխավորը, էլի եմ ասում անուն ազգանունը, Աշոտ Մկրտումյան, երկրորդն էլ, որ ուզում էին կազմել, Բորիա Մկրտչյան, հիշեք, հետապնդել իմանաք ովքեր են, հիմա այդ խմբերը ոնց որ դեռ չեն ուզում էլ կազմել, բայց էլի կանեն, խնդիր չկա, ուրեմն, ինչու եմ ես սա ասում, որ բոլոր աստիճանների վրա մարդկանց ուզում են փչացնել, են նոր ներքևը խոսում ենք, ինչ-որ թող ոստիկանապետ էր, ինչ չգիտեմ, ասում է համակարգն եք վիրավորում, տո դուք համակարգ եք թողել, որ մենք համակարգ վիրավորենք, ինչ սուտ կա բերում, լցնում եք մարդկանց կյանքը, ինչ սուտ ուզես կարում եք մարդկանց վրա, ինչ համակարգ, դու համակարգի գլուխն էլ կանգնած մարդը ստախոսը, դու համակարգը ոնց կարող է գործել, եվ որ ստախոսը ու վախկոտն է ձեզ ղեկավարում, ինչ համակարգը, համակարգ կարող է լինել, դա համակարգը կոչում, մեր պատկերացումների մեջ համակարգը լրիվ ուրիշ բանը, համակարգը ծառայող համակարգը, համակարգը ստեղծող համակարգը, համակարգը զարգացող համակարգը, հաստագլուխ համակարգ չի, միայն ուժի վրա հիմնված համակարգ չի, ծառայություն ունեցող համակարգը բոլոր առումներով ծառայություն, երկրի իրավապաշտպանությունը ապահովող ծառայություն ունեցող համակարգը, ոչ թե հակառակը, երկրի իրավունքը քայքայող, երկրի իրավունքը անտեսող, սա չի կարող լինել համակարգը, այո, համակարգը պետք է լինի, եւ ուժեղ պետք է լինի համակարգը, բայց ոչ թե բռի, խուլիգանական, փողոցային, էլ են բառն էլ չեմ ասում, երբեմն գալիս իրենցից եմ սովորել, բայց չեմ ասում, թողնենք, միա-միա դա ասեցի արդեն, ուրեմն, լավ, շվացեք, լավ, արի ճուղեք արեք, ուրի հանգստացեք, ուրեմը ժողովուրդ ջան, դիմում են բոլոր նրանց, ովքեր այստեղ չեն, ժամը 6-ին աշխատանքային ժամը ավարտում, հիմա ժամը քանիսն է, չենք են իմանում է, ժամը 3-ն է, համեր, 3, ուրեմը բոլորը, ովքեր աշխատանք եք, հիմա տեսախցիկներ եմ, ասում դստայում հետևում եք, ովքեր աշխատանքը ավարտում են, թող միանան, այս մարդու աշխատանքային ժամն էլ ոնց որ սահմանել ենք, այսինքն չգիտեմ ինքը երբ է աշխատում, ինչ է անում, եթե չգիտեմ, աշխատում է, չի աշխատում, իր փոխարեն երևի կենտրոնակայանն է աշխատում Բաքվում, այնտեղից են ասում, որ ժամին գնաս, որ ժամին դուրս գաս, ամեն դեպքում, այստեղը, եւ
Բախը դռնել եք հիմա, անկեղծ օրեն ասած։ Ոչ ձայն կա, ոչ ձուն կա։ Եվ այդպես էլ մնալու ենք։ Ուրեմն բոլորին, ովքեր աշխատանքն ավարտում են, անպայմանորեն թողան, միանան, շատանան, ավելիով, նաև ուժ բերեն իրենց հետ, ներշնչում բերեն։ Միացեք բոլորդ էլ, ես տեսախցիկներով եմ ասում, եթե հասանելի լինի բոլորին։ Մի խոսքով վերադառնամ մեր թեմային, տղեք, ձեզ ղեկավարումը վախկոտ, ստախոս մարդ, պատրաստ եղեք ամեն բան։ Ես ասում եմ, ես վախկոտ բառնասեմ բաներեք։ Աշխատում ոչ այդ ռեպլիկա։ Ընդմի չէ։ Ուրեմն վախկոտ ստախոս մարդ, որը երդում է տվել սահմանադրությանը և խախտելը բոլոր ուղություններով, բոլոր։ Հետևաբար հիշեք, հետևաբար հիշեք, վախկոտ ստախոս ղեկավար, այսպես կոչվող չակերտավոր, ձեզ ամեն վարկյան մատնելու թոնրատանը, այսպես ասած թուրնը տալու, իրենց լեզվով ասեն։ Ամեն վարկյան սպասեք դրան, տղեք, ամեն վարկյան սպասեք, որ ձեզ կցելու են, թուրն են տալու, այս լեզվով ասեմ, որ տեղ ասնի, թուրն են տալու, խապելու են, ստելու են, ինչպես հիմա են խապել, իբր թե չգիտեմ ինչ միած, դիկի գոհար, Նիկո, ես կոմ դարձեք նա, դարձեք բանը մասին, ուրեմը թուրն են տալու ձեզ, էլի կրկնեմ, խապել է, ինչպես հիմա է խապել, այ հիմա խապել է, որ ստեղ չգինեմ ովքեր են գալու, էր շարկերում ինչ մարդիկ են, պարոն գուրկեր Մելիքյանի այդ ողջույններ, ժողովուրդ, խոսքից վրա եկած, մեր նահատետին ողջույններ, ողջույններ, ուրեմն ստեղ էր շարկերում այնպիսի մարդիկ են, ովքեր պետություն են ստեղծել, քրտինք են դրել, արյուն են դրել, արվեստ են ստեղծել, մշակույթ են ստեղծել, առողջապահության մեջ հսկայական նվաճումներ են արձանագրել, կրթության մեջ, գիտության մեջ, ամեն ոլորտի մեջ, դո սպորտի մեջ, ամեն ինչի մեջ, եթե դա էլ է խապել, սուտ ասել, որ էլ եք, ես քոն ավտոբուս, բերել եք ինչ անեք, ինչ եք գծից անել ես ավտոբուսները բերել, ես ում ծառայեց, ես քան զինվորական, ոստիկանական խմբեր, ինչ գործում են, ում պաշտպանելու, ում հարձակումները կանխելու, չեք հարցնում ձեզ, մի հատ հարց տալիս եք ձեզ, թե չէ, չեք ասում թե, ում համար են գնում, լավ գնում ենք, հա հասկացեն, տարակ մեզ, բայց ում համար, ում դեմ, ինչ անելու, ում պաշտպանելու, են մարդում, որ մեզ ամեն վարկյան կարող է ուղղակիորեն գցել, գնանք մեր ժողովրդի հետ վատամարդ լինենք որինչ, ես հարցը տվեք, կամ որ իրիկունը գնակ տուն, ինչ են ասելու ձեզ, հատկապես են կարմիր ու սև բերետավոր տղաներին եմ ասում, մանավան ձեր միջի, դրաշ չեմ ուզում ընդհանրապես անդրադարձ, այդ միջի եղած խուլիգաններին, թողոցային խուլիգաններ, բանդայի ներկայացուցիչներ, որոնց նկարները շատ շուտով կհայտնվեն համացանցում, բոլորի պատկերները, մեկիկ-մեկիկ, անուն ազգանումներով, որովհետև մենք վստահ չենք, որ համակարգը գործելու է, ծառայողական քննությունը իր ավարտին հասնելու է և այդ մարդիկ պատժվելու են, բայց քանի որ իրեն գործել են փողոցային կարգով բանդա որպես ողմակ, բան ինչ են ասում են, տարբեր տեսակի կան, չախկալներ, բորենիներ, շնագայլեր, այդ բնույթով են գործել, ուրեմն իրենք էլ գոնե հանրային այսպես ասած պարսավանքի արժանանան, դո փողոցում տղերքը այդպես չեն վարվում, նորմալ մարդիկ նույնիսկ այդպես չեն վարվում, 30 հոգով չեն արձակվում մեկի վրա, հիմա մենք ինչ ասենք, օրինակ ինչ ասենք,
Այդ 30-40 հոգով։ Լավ որ աչքի ընկա, գնացեք մի երկու կոպեկ էլ փող ստացաք, կոպեկ չէ, լոման։ Դեպետ մանաթ են տալիս կարծիք։ Եթե ստացաք, օրինակ ստացաք, բայ դրան խառնված արյունն ու անպատվությունը ո՞նց է գտնելու։ Օրինակ ո՞նց է գտնելու։ Ձեր ընտանիքները ո՞նց է ասում ես գումարը։ Ես գումարը ես բաստակել եմ մարդ բոքսելու համար, ձեր բարերով եմ ասում։ Կասեք դեզ բան։ Ասենք, եթե ամուսնացած եք, ընտանիք ունեք, կասեք կամ ձեր հարազատներին, կասեք մարդ եմ տպել դրա համար, 40 հոգով, ոչ թե մենակ ընդհորում։ Լավ բոքսեցինք, դրա համար մեզ փող տվին, լավ գործը տվեք, ահագին փող են տալիս, եկեք դուք էլ բոքսեք։ Այդ խուլիգաններին եմ ասում, ես բոլորին նկատի չունեմ, հիմա չասեմ տիրախավորել ես, վիրավորել ես, ես գիտեմ ինչ եմ ասում։ Ուրեմն այդ փողոցային խուլիգանական վարկը հուսանվոր չի տարածվում, ինչքան էլ ուզում են ուրախանան իրենք, ժպտան, խնդան։ Հենց վերադ մենք շնչում ենք, հազար կողմից շարժվում ենք, բա որ սկսենք քայլել ինչ կլնենք, բա որ ձեռներս բարձրացնենք ինչ կլնենք, ասում է նոր քիչ առաջ այս կողմի վրա քայլում ենք պարզապես, ընդառաջ գնացի, որ ոստիկանները բարևտան, ես Մելիք Ադամյանի վրա, բանով լսում եմ այդ հեռակապով, ՀԿ-ի արանքը աշխուժություն չէ, ինչ արեք, ավելացրեք բաները, զորքը ավելացրեք, զորքը ավելացրեք, ՀԿ-ը գործ են արում, որ այն վերևներն լսեն, այս ինչ, տարօրինակ բաներ տեղի ունենում, այ մարդ, ահագին գործ արեց, հետո գնան ասեն, դե շեֆ, տեսան ինչ լավ արվեցին, ինչ արին, ընդ որում խմիչքի շուրջ, ես էլ ասեմ մանակ, ուրեմն որևէ իմաստով, իրավական, բարոյական, հոգևոր իմաստով, ոչնչացած մարդ է այս մարդը, վախկոտ, ստախոս, ինքն իրեն շրջապատած ոստիկանական շարքերով, բոլոր տեսակի գույներով, ու խիղճը հանգիստ ինձ թվում է, ապրում է, որովհետև այն 4 ոտանի տաբուրետկան որ կա, որ կոչվում է աթոռ, հլը դեռ տակն է, այդ իրեն տակը պահում։ Շատ սիրելի ժողովուրդ, ինչքան եք մնալու։ Հա, դուրս չի գալու, ասեմ ձեզ։ Հիմա այնտեղ երևի բան են տարել, ասեն հացի մեքենա, բան, ձեն ինչ կա, ահագի բան, խավիար, մավիար, խավիար չէ, դժվար կարող։ Խոզի կաշի, էլ ինչ կա, լիքը խմի ինչք, երևի տարելն արդեն է սենյակի, հետևի սենյակում լրի դրացը, լսել եմ վերջերս վիսկի է խմում, էլ թթի հողի չի խմում, թթի չէ, ինչը, բայրի տանձի, քոլի տանձի, հետո լսել եմ բարունգով էլ չի խմում, բանով է խմում, ասենք օրինակ արդեն ճոխացել եմ եկի, այո, ժողովուրդ, դուք անոթի եք, ես բաները, որ ասեցի կարող է, անոթի եք, սխալվեցի, ախորժակ չունեք, չէ, ես 4 տարի է, ոչ մենք ախորժակ չունի, արդարության քաղցուն են, ասես մեր գորս արգավակը։ Այո, մեր օրակարգը չի փոխվում, ժողովուրդ, հաշտության օրակարգը, ճշմարտության, արդարության, լայն իմաստով հաշտության մասին եմ ես խոսում։ Ամենօրյա տառապանքը դա, տեսնելը, որ քո երկիրը ոնց է
աչքիդ առաջ քայքայվում մարդկային իմաստով, այն բարի ավանդույթները, որ ունեիք, մենք մեր ձեռքերով, ավելի ճիշտ պարտադրված մեր ձեռքերով, կարծես թե տապալած լինենք, տապալածը չեմ ասում, քիչ, բայց մեղ բառը տապալածը, կարոտած, կարոտած լինենք, կարոտած, մեզ իրավունք չեն տալիս, որ մենք իրար հետ կարողանանք պարզ հարաբերություն ունենալ, վստահություն ունենալ, իրար նկատմամբ չլինենք են կանխակալ ատելության, որ ես կողքինս թշնամի է, եսի նրանն է, ենի շպիոնը, ենի չգիտեմ ինչը, սրանը ծառայեմ, եմ մեկը նրանը ծառայեմ, ինչ իմանամ, ինչ ասես ասում եմ, չլինի դա, եվ մեր, այդ արևի մահանամ, անդ ինչ է, Մարիամ, Մանե, այդ տեսնեմ, ժամը քանիսից ես ստեղ, ուրեմն, ուրեմն, այդ բոլորը ասում եմ, մեր կարոտած լինելու մասին, մեր հոգեվիճակի կարոտած լինելու մասին, որ ամեն եմ մարդ գնատում խաղաղ մտքով լինի, հանգիստ լինի, լարվածություն չունենա, չմտնի համացանցած տեսնեմ ինձ ինչ են ասել, ով է ինձ ինչ ասել, ինչի համար են ասել, հանգիստ ապրի մարդ, միտքը խաղաղ լինի, իր գործածի համար պատասխանատու լինի, դրա արդար վաստակը ստացող լինի, և այդ ինչ է։